Իմաստություն, Հրիսուս, տուր ինձ իմաստություն, զբարիս խորհել և խոսել և գործել, առաջիք ու ամենայժան միջար խորհրդոցի բանից և իգործոց պրկյազիս, և ողոր միակ ու արարածոց, և ինձ բազմանելիս, ամեն, հանուն հոր, և որդվո, և ոգուն սրպո, ամեն։ Ողջույն ձեզ, նախորդում մենք խոսեցինք Հիսուս Քրիստոս անվան մասին։ Այսօր մենք խոսենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարդկային կատարելության մասին։ Այսօր մենք շարունակենք Քրիստոսաբանության թեման և կխոսենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարդկային կատարելության մասին։ Դավանության առաջին մասում, որ Աստուծո և նրա ստորոգելիների մասին է, մենք ներկայացրեցինք եկեղեցու ուսուցումը, որ միածին որդու կատարյալ աստվածության մասին անհրաժեշտ սուրբ գրային հիմնավորումներով։ Հավատո հանգանակը, որը սուրբ գրային հայտնության խոստովանական խտացումն է, նախ և առաջ հաստատում է, որ Հիսուս Քրիստոս հոր էությունից ծնված Աստուծո միածին որդին է։ Ծնունդ նշանակում է անժամանակ պատճառականություն և ոչ թե ժամանակային առաջացում։ Որդին արարած չէ, այլ անքնին հոր հարազատ ծնունդը, որ բոլոր հավիտյաններից առաջ և մշտնջենավորապես ծնված է հորից, Քրիստոս Աստված է Աստուծ, լույսը լույսից, ճշմարիտ Աստված, ճշմարիտ Աստուծ։ Քրիստոսի աստվածության ժխտումը նշանակում է ժխտել քրիստոնեական կրոն առհասարակ։ Հավատո հանգանակը, հաստատելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի ճշմարիտ աստվածությունը, այնուհետև ներկայացնում է նրա ճշմարիտ և կատարյալ մարդեղությունը այսպես, որ մեզ մարդկանց համար և մեր փրկության համար երկնքից իջնելով մարմնացավ, մարդացավ, Սուրբ Հոգուս կատարելապես ծնվեց Սուրբ Կույս Մայրամից, որով վերցրեց մարմինը, հոգին և միտքը և ամեն ինչ, որ ունի մարդը ճշմարտապես։ Չարչարվեց, խաչվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ։ Նույն մարմնով ելավ երկինք և նստեց հոր աջ կողմում, գալու է նույն մարմնով, ում թագավորությունը վախճանչունի։ Քրիստոս կատարյալ Աստված է և կատարյալ մարդ։ Ըստ հայրերի, կատարյալ Աստված դարձել է անթերի և ճշմարիտ մարդ մեր փրկության համար, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսի աստվածության ժխտումն է վտանգում փրկության իսկությունը, այնպես էլ նրա վերացարկում փրկագործությունը դարձնում է անկատար և ոչ իրական։ Քանզի Աստված կատարելապես պետք է վերցնել մերը, այսինքն պետք է ճշմարտապես մարդանար, որպեսի մենք կարողանայինք փրկվել և աստվածանալ։ Այս առումով Քրիստոսաբանության բուն թեման Աստուծո մարդեղությունն է, այսինքն թե ինչպես է Աստված մարդացել, թե Հիսուս Քրիստոս ինչպես է Աստված և մարդ միաժամանակ, թե Աստվածությունը և մարդկությունը ինչ փոխհարաբերության մեջ են մարդացյալ Աստուծո մեջ։ Մենք արդեն նշել ենք, որ Աստուծո և մարդու միության խորհուրդը հավատքի խորհուրդն է, որ հնարավոր չէ վերածել մտահնբռնելի մեխանիզմի և ըստ էության Տեր Հիսուս Քրիստոսի խորհուրդը նկարագրող ցանկացած մեխանիզմ վտանգավոր է և խոցելի, որովհետև փորձում է հավատքի ճշմարտությունը իջեցնել մտահնբռնելի մակարդակի վրա։ Աստվածաբանական մտքի պատմության մեջ քրիստոսաբանական հարցն իր ողջ սրությամբ առաջ է քաշվել ապողինար լաոդիկեացու հերետիկոսական ուսմունքով։ Ապողինարը նախապես եղել է նիկեական հավատքի նախանձավոր պաշտպաններից մեկը և բարձր է գնահատվել մասնավորապես Սուրբ Աթանաս Մեծի, երբ Սուրբ Բարսեղ կեսարացու կողմից։ Ապողինարի անհամար գործերից
քիչ բան է պահպանվել։ Ընդամենը որոշ կտորներ եւ հատվածներ։ Ապողինարը փորձում էր պարզել այն հանգամանքները, որոնց դեպքում բանի մարմնացումը իսկապես կլիներ աստվածության եւ մարդկության կատարյալ միություն։ Նրա համար ելակետային էր հունական փիլիսոփայության մեջ արմատացած այն դրույթը, ըստ որի երկու կատարյալներից չի կարող կազմվել մեկ կատարյալ միություն, ուստի նա ընդունում էր մեկ դեմք, մեկ անձ եւ մեկ բնություն հետեւյալ կերպ. Աստված եւ մարդ կազմեցին մեկ բնություն բարդ եւ բաղադրյալ, ըստ Ապողինարի, եթե Աստված կատարելապես միանար մարդու հետ, միտք, հոգի եւ մարմին ունեցող, ապա կմնար չլուծված երկվություն։ Ավելի ճիշտ, եթե բանը վերցներ մարդկային միտքը, ազատության եւ ինքնիշխանության սկիզբը, ապա Ապողինարին թվում էր, որ իսկական միացում չէր ստացվի, կստացվեր երկու կենտրոն եւ երկու սկիզբ, եւ մարմնավորման հիմնական նպատակը տեղի չէր ունենա։ Աստված չէր մեռնի ինչպես մարդ, այլ woman մարդ կմեռներ։ Բացի այդ, մարդկային միտքը պահպանելով իր ազատությունը եւ ինքնաշարժությունը, չէր կարող հոգու մեջ հաղթահարել մեղքի թթխմորը։ Դա հնարավոր էր միայն աստվածային մտքի համար։ Ըստ այդմ Ապողինարը բացառում էր մարդկային էության ամբողջականությունը մարմնացյալ բանի մեջ եւ պնդում, որ միտքը կամ բանական հոգին միացման ժամանակ չէր վերցվել եւ նրա տեղը զբաղեցրել էր բանը, միանալով շնչավորված մարմնի հետ։ Ապողինարը համարում էր, որ Քրիստոսի շնչավորված մարմինը անբաժանելիորեն էակցվեց եւ սերտաճեց բանի հետ, ուստի կատարվեց մարմնավորում եւ ոչ թե մարդացում։ Դեռևս մինչեւ 361 թվականի Ալեքսանդրիայի ժողովը Ապողինարը արդեն սկսել էր արտահայտել իր քրիստոսաբանական հայացքները։ Ապողինարիզմը դատապարտվեց Ալեքսանդրիայի եւ մի շարք եկեղեցական ժողովների, ինչպես նաեւ 381 թվականի Կոնստանտինոպոլսի տիեզերական ժողովի կողմից։ Ապողինարի հայացքները սուր քննադատության են ենթարկվում եկեղեցու հայրերի կողմից։ 70-ական թվականներին է վերաբերվում մի անանուն հեղինակի ընդդեմ Ապողինարի երկհատոր գրվածք, որը զետեղվել է Աթանաս Մեծի երկերում։ Նշանավոր է Սուրբ Բարսեղ կեսարացու ընդդեմ Ապողինարի հակաճառությունը։ Բանն Աստծո մարդացում ըստ Սուրբ Բարսեղի երկու կատարյալ գոյացությունների միավորում է։ Այս միավորումը նա բնորոշում է տնօրինության միավորություն կարևոր եզրով։ Աստված քաղցեց, ծարավեց, հոգնեց, արտասվեց, խաչվեց, չարչարվեց տնօրինության միավորությամբ եւ ոչ թե աստվածային բնությամբ։ Նույնպես էլ մարդկային մարմինը, հոգին, միտքը բնությամբ մարդկային են, սակայն տնօրինության միավորությամբ աստվածային, ուստի անապական են եւ անմեղ։ Մարդկության կատարելությունը Քրիստոսի մեջ կարևոր է փրկաբանական տեսանկյունից։ Աստված կատարելապես մարդացավ, այսինքն վերցրեց մեր բնության ամբողջականությունը, որպեսի մեր փրկությունը լինի կատարյալ եւ ամբողջական։ Եթե Քրիստոսի մարդեղությունը թերի է կամ ոչ իրական, ապա իրական չէ մեր փրկությունը։ Աստծո մարմնավորման ողջ խորհուրդը չի կարելի սահմանափակել մարմին հագնելով եւ Աստուծո մարդասիրությունը մարմնասիրությամբ։ Եթե մարմինը անձնավոր չէ, ապա այլևս մարդկային չէ, քանզի առանց բանական անձով անձնավորվելու մարդկային մարմին գոյություն ունենալ չի կարող։ Մարմինը մարմին է եւ անձը անձ, եւ միայն բանական անձի մարմնացումով եւ մարմնի անձնավորումով է
ըստ Սուրբ Պարսեղ Պարսեղի կայանում բնությունը։ Ընդհանուր առմամբ ապոգինարիզմը որպես քրիստոսաբանական ծայրահեղություն իրենից ներկայացնում է այսպես կոչված մարդաբանական մինիմալիզմ կամ առնվազություն։ Ապոգինարիզմի քննադատությանը զուգահեռ առաջ քաշվեց հատկապես կապադովկիական հայրերի կողմից նաև աստվածաբանական եզրերի սահմանման հարցը։ Հարկ էր զանազանել և սահմանել բնություն, դեմք և անձ եզրերը և հստակ լուսաբանել աստուծո և մարդու միության խորհուրդը։ Ապոգինարիզմը պատմական շարունակություն չունեցավ։ Ինքը ապոգինարը մահացավ մոտ 392 թվականին, մնալով իր հերետիկոսական հայացքների մեջ։ Նրա աշակերտների և հետևորդների զգալի մասը վերադարձավ մայր եկեղեցի։ Երկյուղով և խոնարհությամբ մոտենանք մեր փրկության խորհրդին։ Մի կողմ թողնենք մարդկային մտաբանություններն ու ունայնախոսությունները։ Ճանաչենք մեր չափավորության և անկատարության աստիճանը։ Եվ ապա հավատքով մոտենանք Սուրբ դավանության լեռանը։ Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի կատարյալ մարդեղությունը լինի մեր հավատքի շինության հիմքը և պարիսպը ընդեմ բոլոր ընդիմամարդ ուժերի։ Ամեն։